միջազգային փառատոն, նախ շատ ուրախ եմ, որ Գյումրիում լինելու է միջազգային փառատոն, որովհետև կարծում եմ սա թատերական հրավանություն ու տոն է լինելու, թատրոնը իր մասնակցությունը միայն դրանով է ունենալու, որ պիտի տրամադրի իր տարածքը մեծ սիրով և պիտի մեծ սիրով ընդունի այդ ամբողջ խմբերին, բայց թատրոնի մասնակցությունը տվյալ փառատոնին կարծում եմ փոքր դրամաբանված չէ լինի, որովհետև հիմնական փառատոնի նպատակն է Գյումրիի հանդիսատեսին ծանոթացնել Հայաստանում և Հայաստանից դուրս գործող թատերախմբերի հետ, տվյալ դեպքում մեր մասնակցությունը միայն դրանով կլիներ, որ մեր հերթական ներկայացումները պիտի ընդգրկենք և մեր գյումրեցի հանդիսատեսը պիտի դիտեր այդ ներկայացումը, այսինքն պետք է միայն լիներ ճանաչողական, և կարծում եմ, որ մասնակցություն որպես այդպիսի ներկայացում չունենք, որովհետև 90%-ից ավել հանդիսատեսը պիտի լինի հենց գյումրեցի, իսկ գյումրեցի հանդիսատեսը ես կարծում եմ շատ լավ ճանաչում է թատրոնին, մենք այս դեպքում մեր մասնակցությունը կլինի մեր ջերմ ընդունելությամբ մեր բոլոր թատերախմբերին, ու վստահ եմ, որ շատ հետաքրքիր փառատոն է լինելու, շատ հետաքրքիր ներկայացումներ է լինելու, մեր կոլեգաներն են գալու Հայաստանի տարբեր մարզերից, վստահ եմ, որ նաև դրսից է լինելու ներկայացումներ, սա կլինի մեզ համար նաև հետաքրքիր դաս, շատ հետաքրքիր փորձի փոխանակում, յուրաքանչյուր նմանատիպ լավ փառատոնները օգնում են թատրոնին։ Մի հարցը թեմայի կարելի է։ Այն հարցն յուրաքանչյուր ներկայացում դրամատիկականի յուլովի է, կհամաձայնեն գործընկերներս, բայց որ յուրաքանչյուր հաջորդ ներկայացում ավելի լավն է քան նախ, այսինքն դուք միշտ կերակատորն եք, նշաձողը ու միշտ առաջ եք գնում։ Հիմա հարցը չի ամեն անգամ նշաձողը առաջ տանել, որովհետև հանդիսատեսը կսովորի։ Այնուամենայնիվ համագործակցությունները լայնացել են, ավելի սպասված են դրամատիկական ներկայացումները։ Ես կարծում եմ այդ նշաձողը բարձրացնում է ոչ թե Լյուդվիգ Հարությունյանը, այլ ռեժիսորը ու այդ խումբը, ովքեր աշխատում են։ Ես շատ եմ կարևորում ստեղծագործական ազատությունը, երբ որ հրավիրում ենք ռեժիսորին թատրոն, ինքն է որոշում, մենք առաջարկում ենք, բայց ինքն է որոշում իր ամբողջ ստեղծագործական խումբը, նկարչական ձևավորում, ինքն է ընդունում է թե աշխատում երաժշտական ձևավորում, և շատ եմ կարևորում արտ պիեսը, այսինքն նյութը, որի մասին պիտի խոսես։ Եվ այդ նյութերը, երբ որ մենք մտածում ենք վիզրի ներկայացման մասին, որ բեմադրվի, շատ շատերը հարցեցին, իսկ մի՞թե արդյոք այդ թեման կհետաքրքրի ժողովրդին։ Ես կարծում եմ, ճիշտ ընտրությունով է պայմանավորված, իսկ դա ասված էր ասած իրականություն լինի, ես առաջ ուրախ կլինեմ, որ յուրաքանչյուր, այսինքն վստահ ենք, որ մեր հաջորդ ներկայացումը Արտուշ Միկայելյանի, վստահ ենք, որ այդ հանգամանքում իրեն էլ ավելի շատ կօգնի են նույն ռեժիսորները, Գոր Մարկայելյանը, ես, մյուսը, ու շատ ուրախ կլինեմ, որ մեկը մյուսից հետո էլ ավելի լավ լինեն։ Իհարկե, թատրոնում հնարավոր է նաև բացթողումներ տվյալ դեպքում, բայց ինձ համար շատ կարևոր է, որ մենք կթենք հանդիսատեսին, մենք չգնանք հանդիսատեսի հետևից, վստահ ասեմ, որ տարայական մենք 5 աշխատանք ենք ներկայացել, և ոչ մեկը կոմերցիոն բնույթ չի կրել ինձ մեջ, իսկ սկզբանե վտանգված են եղել բոլոր պիեսները, պայմանավորված դրանով, որ արդյոք հանդիսատեսը կհետաքրքրի, մեր միզրի ներկայացումը սկզբից մենք բեմադրել ենք սրա պիտի լինել 80, հետո դարձավ 100, 120, հիմա արդեն 160, Եվ նույնը կարող եմ ասել սպասում ներկայացման հետ կապված, և ասեմ, որ գյումրեցի հանդիսատեսը միանշանակ չի իր կարծիքի մեջ, սպասում ներկայացումը շատ հանդիսատեսի շարքում շատ ունենք մարդիկ, ովքեր չեն ընկալել, չեն ընդունել, բայց դա նորմալ է, ես շատ նորմալ եմ, ես կարևորում եմ հասարակության կարծիքը, ընդունում եմ, բայց միանշանակ ուղղորդի չի ինձ համար այդ կարծիքը, որովհետև ես կարծում եմ, որ թատրոնը փոքրինչ պիտի հատակից կտրված լինի, չգիտեմ կարողացա թե չէ։ Ջեմաջան նշեց, որ ձեր համանակարգում 4 դերասանուհիներ են ներկայացված եղել, կարծեք դիտել եք մյուս գործընկերների ներկայացումները խաղերը, և եթե անմիջապես եղելու չլինեին, հաղթողները շնորհիվ կուզեցանք։ Ճիշտ ասած, իմ համանակարգում 2 հաղթող ունեցանք, օպերայից ներկայացման կանոնի Մենապարվի բալետի արտիստուհի Անահիտ Վասիլյանը ևս ստացավ լավագույն դերասանուհու, երիտասարդ դերասանուհու կոչվում, մրցանակը, ներկայացումը ճիշտ ասած չեմ նայել, չեմ դիտել, բայց վստահ եմ, որ երիտասարդների շրջանում, երիտասարդ դերասանուհիների շրջանում մրցակցությունը բավականին լուրջ է։ Ստեղծագործությունը, որը ընդունել ենք աշխարհաչափ լեհրամատուր Սլավոմիր Մրոժեկի տուն սահմանին
կինոսցենարներ, որը մենք մեր թեմատական աշխատանքի ընթացքում վերահանդարտեցինք, համ իրան վերածեցինք ավելի թատերային տարբերակի։ Պիեսի թեմատական աշխատանքները սկսվել են դեռ սեպտեմբերից, բայց աշխատանք սեղանի շուրջ մեր առաջին փորձը եղել է նոյեմբերի 15-ից ու արդեն երկու օրից մեր պրեմիերան է, շատ հետաքրքիր ու բուրըն ստեղծագործական պրոցես ենք ունեցել այս ընթացքում։ Ներկայացման նկարչական ձևավորումը և զգեստները Լուսինե Խաչատրյանին են, նկարչական երաժշտական ձևավորումը ինքս եմ արել, հիմնականում ընտրված են QGF-ի և ներկումբրեցի տեղացի ստեղծագործող Հայկ Տիջոյանի ստեղծագործությունները, որը վերջերս թողարկեցի նոր ալբոմը և շատ ցանկացա, որ ինքը նույնպես երիտասարդ ոլորտում ունի իր առաջին քայլերն էր անում, ուզեցա, որ իր ստեղծագործությունները անպայման լինեն թեմադրության մեջ։ Ինքը շատ արդիական ու ներօրյական պիեսը ու թեման, որը ուզել է մեզ ավելի շատ եղել է 60-ական թվականների գրված պիես ու եղել է 60-ական թվականներին լեզ ժողովրդի համար շատ ակտուալ խնդրի մասին, սահմանազատում, սահմանապահություն և այլն նման թեմաներ, ու մենք չենք փորձել տեղայնացնել և հայաֆիկացնել կամ նմանակերպ ինչ-որ դրսևորումներ անել, ինքը համամարտկային թեմա է, ու այդ համամարտկային թեման այսօր ինչպես հայ ժողովրդին, այդպես ռուս, բելարուս և մնացած բոլոր ժողովրդներին հասու թեմա է ու շատ ուզող։